Պարկաստով, աղոտքով և պարաբանությամբ Տերը մեզ պատրաստում է, որ իր խոսքին գանք, որպեսզի մեր սիրտ ու միտքը պատրաստ լինի խոսքը լսելու, խոսքը առնելու և իր խոսքով սնվելու։ Նաև աղոտքը օգնում է, որ մեր հոգու բաժակը դատարկենք, ինչ-որ ես աշխարհն եմ փորձում լցնել մեր մեջ, դատարկենք և բաց պատրաստ լինենք, որ Աստված մեզ լցնի։ Դրա համար թող Տերը խոսի ամենքից իր շնորհքով։ Բացենք Ղուկասի ավետարան, 2-րդ գլուխ, կարդալու ենք 8-ից 20 համարները։ Ղուկաս ավետարան, 2-րդ գլուխ, 8-ից 20։ Էջը իմը ուրիշ է։ Ղուկասի ավետարան, 2-րդ գլուխ, 8-ից 20։ Եվ այնտեղ նույն շրջանում հովիվներ կային, որ դաշտում մնալով, գիշերով իրենց հոտերն էին պահում։ Քրիստոսի ծնունդի մասին է, Քրիստոս արդեն ծնվել է և նույն գիշերը կարդում ենք այս հովիվների մասին։ Եվ ահա Տիրոջ հրեշտակը երևաց նրանց, ու Տիրոջ փառքը փայլեց նրանց շուրջը, և նրանք խիստ վախեցան։ Հրեշտակն ասաց նրանց. «Մի վախեցեք, որովհետև ահա մեծ ուրախություն եմ աղետում ձեզ, որ ամբողջ ժողովրդին պիտի լինի, որովհետև այսօր ձեզ համար փրկիչ ծնվեց Դավթի քաղաքում, որ Քրիստոս Տերն է։ Եվ սա ձեզ համար նշան կլինի. մանուկի կգտնեք խանձարուրով պատված և մսուրում պառկած։ Եվ հանկարծակի այդ հրեշտակին միացավ երկնավոր զորքի մի բազմություն, որ օրհնում էր Աստծուն ասելով. «Բարձունքներում Աստծուն փառք և երկրի վրա խաղաղություն, մարդկանց մեջ հաճություն»։ Եվ երբ հրեշտակները նրանցից հեռանալով երկինք բարձրացան, հովիվներն իրար ասացին. «Եկեք գնանք մինչև Բեթլեհեմ և տեսնենք այս պատահածը, որ Տիրոջից իմացանք»։ Եվ նրանք շտապելով եկան ու գտան Մարիամին և Հովսեփին, նաև մանկանը մսուրի մեջ դրված։ Եվ երբ տեսան, նրանք ամենուրեք տարածեցին այն խոսքերը, որ իրենց ասվել էր այդ մանկան մասին։ Եվ բոլոր լսողները զարմանում էին այն բաների վրա, որ հովիվները պատմեցին իրենց։ Իսկ Մարիամն այս բոլորը պահում էր և իր սրտում մտորում։ Հովիվները վերադարձան, փառաբանելով և օրհնելով Աստծուն բոլոր այն բաների համար, որ լսեցին ու տեսան, ինչպես որ իրենց ասվել էր։ Աղոթենք։ Մեր սիրելի Հայր, հիմա խոնարհաբար գալիս ենք քո առաջ, քո խոսքի առաջ, քո հոգու առաջ, աղերսելով քո հոգու գործ ամենքիս սրտերում, գործիր ամենքիս կյանքում, որովհետև դու գիտես մեր պետքն ու մեր կարիքը, դու լցրում մեր հոգին քեզանով ու ներկայությամբ, որպեսզի քեզանով ուրախանանք, քեզանով բավարարվենք, քեզ վայելենք, քեզանով հաճենանք։ Թող քո խոսքը հասկանալի լինես, Հիսուսի անով ենք աղոթում, Հայր, ամեն։ Այս կիրակի ցանկացա խոսենք Քրիստոսի ծնունդի մասին, փորձենք հասկանալ նրա ծնունդի խորհուրդը և նշանակությունը անհատական մեր կյանքի համար։ Երբ որ խոսում ենք Նոր տարվա մասին, Սուրբ Ծնունդի մասին, ինչ է մեզ համար Նոր տարին, ինչ է մեզ համար Սուրբ Ծնունդը։ Ինչ մտքով ենք մենք մոտենում այս տոներին, ինչ ակնկալիքներով, ինչ ցանկություններով, ինչ սրտով։
Ինչն է մեզ համար դարձել ուրախություն այս տոներին։ Եվ ինչն է մեզ համար հաճություն։ Ինչն է մեզ հաճույք պատճառում այս տոներին։ Եվ առասարակ, որն է քրիստոնյայի ուրախության, սրտի վայելքի, հաճության, նրա բավարարման, հոգու բավարարման աղբյուրը։ Այսօր ուզում եմ խոսել մի կարևոր թեմայի մասին, քրիստոնյայի ուրախության և հոգու հաճության աղբյուրի մասին, օբյեկտի մասին։ Ինչն է մեզ պատճառում ուրախություն։ Ինչն ենք մենք վայելում այս կյանքում։ Ինչու համար այն կարևոր մեզ համար։ Որովհետև այն ուղիղ կապված է քո սրբության կյանք ապրելու հետ։ Այն կարևոր է մեզ համար, որովհետև այն կապված է մեր մեղքի հանդեպ պայքարների հետ։ Որովհետև մեղքին հաղթելու բանալին այստեղ է։ Ինչ կա մեր սրտում։ Որովհետև ամեն բան սկսում է մարդու սրտից։ Ինչ արմատոր ունես, այն պտուղներ տալու ես։ Սիրտդ առողջ լինի, առողջ պտուղներ ես տալու։ Սիրտդ վարակված եղավ մեղքերով, համապատասխան կյանք ես ապրելու։ Ինչու է սուրբ կյանք ապրելու գաղափարը կապված մեր ուրախության և մեր սրտի հաճության հետ, աղբյուրի հետ։ Ինչով ենք մենք ուրախանում և հաճույք ապրում, ինչն է մեզ հաճելի, այն կապված է մեր սուրբ կյանք ապրելու հետ։ Նաև այն կապված է մեր կյանքի գլխավոր նպատակի հետ և կյանքի իմաստի հետ, որն է ապրել Աստծո փառքի համար։ Եկեք նայենք մեր կարդացած հատվածը, ուրեմն տեսնում ենք, որ Քրիստոս այստեղ, երբ որ խոսում է նրա ծնունդի մասին, խոսում է հովիների մի պատմություն։ Եվ տեսնում ենք, թե ինչպես է Քրիստոս իր ծնունդով տալիս նոր ծնունդ մարդկանց, տալիս նոր կյանք մարդկանց, փոխում մարդկանց կյանքի իմաստը և նշանակությունը։ Նույն գիշեր, երբ որ Քրիստոս ծնվեց, նույն գիշեր կարդում ենք այս հովիների պատմությունը։ Այս հովիները մի պարզ մարդիկ էին։ Նրանք հոտ էին հովվում, ոչ թե իրենց սեփական հոտը, այլ նրանք վարձու աշխատողներ էին։ Նրանք օր ու գիշեր դաշտերում պահում էին այս հոտերը, աշխատում էին ուրիշի ձեռքի տակ, ուրիշի հոտերն էին հովվում։ Հեռու իրենց ընտանիքից, դժվարությունների մեջ, պաշտպանում էին գողություններից, կենդանիներից, հարձակումներից, ծանր և դժվար աշխատանք։ Նրանք համարվում էին հասարակության մեջ շատ ցածր խավի մարդիկ։ Շատերը նրանց անտեսում էին, շատերը նրանց չէին կարևորում։ Ու տեսնում ենք Քրիստոս ծնվելով իր փառավոր ծնունդի լուրը տրվում է այսպիսի մարդկանց։ Քրիստոս չծնվեց պալատներում, արքունական ընտանիքում, նա չհայտնվեց թագավորներին, նա չհայտնվեց քահանայապետներին, կրոնավորներին, վարդապետներին։ Նա ծնվեց գոմում, մսուրի մեջ, և գիտեք, մսուրը կենդանիների կերամանն էր։ Նա ծնվեց շատ պարզ, հասարակ, նա հայտնվեց հասարակ մարդկանց, պարզ մարդկանց, բայց նրա ծնունդը փառավոր մի ծնունդ էր, չկրկնվող մի ծնունդ էր։
Որովհետև նա չեկավ երկիր, որ փնտրի փառք։ Նա չեկավ երկիր, որ բոլոր մեծամեծներն ու արքաներն ու կրոնավորները նրան փառք տան, բարձրացնեն, մեծարեն։ Նա եկավ, որպեսզի գտնի կորսվածին եւ փնտրի, գտնի եւ փրկի նրան։ Որովհետեւ երբ որ կարդում ենք ավետարանները, մենք տեսնում ենք Քրիստոս նրանց համար է գալիս, ովքեր հոգով աղքատ են եւ ովքեր գիտակցել են իրենց հոգու աղքատությունը։ Եվ շատ հաճախ փառքերի մեջ, հարստության մեջ բնակվող մարդիկ նրանք չեն հասկանում իրենց հոգու աղքատությունը, հոգու կարիքն ու ցավը։ Ու նրանք չեն գիտակցում իրենց կարիքը Աստծո մեջ, փրկչի կարիք չնանք չեն զգում։ Դրա համար Քրիստոս հայտնվում է նրանց, ովքեր գիտակցում են իրենց կարիքը, ովքեր տեսնում են իրենց դատարկությունը։ Տիրոջ փառքը փայլեց նրանց շուրջը, կարդում ենք 9-րդ համարը։ Տիրոջ հրեշտակը երևաց, Տիրոջ փառքը փայլեց նրանց շուրջը եւ նրանք խիստ վախեցան։ Նրանք վախեցան, որովհետեւ այսպիսի երևույթ նրանք չէին տեսել։ Այսպիսի լույս, այսպիսի փառավոր ներկայություն նրանք չէին նկատել, չէին տեսել երբևէ։ Եվ հրեշտակն նրանց ասաց 10-րդ համարը մի վախեցեք։ Ինչու՞։ Որովհետև այս ձեր դատաստանի համար չէ։ Այս լույսը ձեզ պաժելու համար չէ։ Ձեզ կործանելու համար չէ։ Այն ձեր ուրախության բարի լուրն է։ Այն ձեզ բերելու խաղաղություն, այն ձեզ բերելու հանգիստ, այն վեր է առնելու ձեր բոլոր վախերը եւ տալու է խաղաղություն։ Ինչ է տեղի ունենում մարդու կյանքում, երբ մարդու սրտի ուրախությունը եւ հաճությունը դառնում է Քրիստոս։ Պատգամի վերնագիրը, երբ քո սրտի ուրախությունը եւ հաճությունը Քրիստոսն է։ Ինչ կապ ունի ուրախության զգացմունքը մարդու հաճության հետ, մարդու հաճույքի հետ, ինչ կապ ունեն սրանք մեկը մյուսի հետ։ Հաճույք ստանալու գաղափարը, վայելելու գաղափարը Աստված է դրել մեր մեջ։ Եվ այն ինքն իրեն մեղք չէ։ Հարցն այն է, դու ինչով ես ուրախանում եւ որն է քո հաճությունը, ինչով ես դու հաճույք ապրում ես կյանքում։ Այս զգացմունքները Աստված դրել է մեր մեջ, բայց այն ունի իր նպատակն ու իր կիրառման ոլորտները։ Կարդանք Սաղմոս 16-11 եւ ավելի հասկանանք ուրախություն եւ հաճություն բառերի կապը։ Սաղմոս 16-11 Հետո կվերադառնանք նորից Ղուկասի ավետարան։ Ուրեմն Սաղմոս 16 եւ 11-րդ համար։ Կենաց ճամփան ես ցույց տալու ինձ քո ներկայության մեջ ուրախությունների լիություն կա, քո աջ կողմում հավերժ քաղցրություններ։ Կենաց ճամփան ես ցույց տալու ինձ։ Որն է կենաց ճամփան։ Այն կյանքի ճանապարհն է։ Այն ճշմարիտ կյանքի ճանապարհն է։ Եվ ո՞րն է այդ կյանքի ճանապարհը։ Քո ներկայության մեջ ուրախությունների լիություն կա։ Եվ քո աջ կողմում հավերժ քաղցրություններ։ Երկու արտահայտություններ ենք այստեղ տեսնում։ Ներկայության մեջ ուրախություն, աջ կողմում հավերժ քաղցրություններ։ Աստծո ներկայության մեջ կա ուրախություն, աջ կողմը դա նույնն է, ինչ որ Աստծո ներկայությունը։ Աստծո ներկայությունը, արտահայտությունը նույնն է, ինչ որ ասում է Աստծո աջ կողմը։ Սա
նույն երևույթի բացատրություններն են, հոմանիշներն են, նույն իմաստն է կրում։ Աստծո ներկայություն, նրա աջ կողմը եւ ուրախություն ու քաղցություն բառերը։ Ուրախությունների լիություն, հավերժ քաղցություններ։ Սաղմոսները շատ հաճախ նրանք գրվում են որպես պարալելիզմ, այսպիսի մի ոճ կա, որը ցույց է տալիս երկու տողերի մեկը մյուսին լրացնում, մեկը մյուսին հակառակ միտք, հոմանիշ, հականիշ կամ բացատրություն։ Այստեղ մենք տեսնում ենք, որ այս երկու արտահայտությունները նրանք հոմանիշներ, նրանք բացատրում են մեկը մյուսին, լրացնում են մեկը մյուսին։ Նշանակում է ուրախությունների լիություն, դա նույնն է, ինչ որ հավերժ քաղցություններ։ Քաղցություն բառը եւ ուրախություն բառը դրանք նույնն են, դրանք չեն կարող իրարից ազատ լինել։ Նրանք նույն երևույթներն են, որովհետեւ այն ինչով դու ուրախանում ես, այն տալիս է քեզ ինչ։ Քաղցություն բառը եբրայերենում հաճությունն է, երբ որ դու հաճույք ես ապրում։ Այն ամենով ինչով որ դու ուրախանում ես, այն քեզ հաճելի է։ Եվ այն ամենը ինչը որ քեզ հաճելի է, այն քեզ ուրախություն է տալիս։ Այո՞։ Ուրեմն ուրախություն եւ հաճությունը դրանք միասին են, մեկտեղ են տեղ ունենում մարդու կյանքում։ Հիմա հարցն այն է. ինչն է քեզ հաճույք պատճառում այս կյանքում։ Քո սրտում դու ինչն ես փնտրում ամեն օր, որը քեզ ուրախացնի, որը քեզ հաճելի կլինի։ Ինչ է քո սիրտը ուզում, որ դու ամեն օր հաճույք ապրես։ Ամեն օրվա քո հաճության թեման ո՞րն է այս կյանքում։ Օրինակ դու ամեն օր մտածում ես ինչ համով բան պատրաստ ես ուտելու, չէ՞։ Ինչ համով հյութ ընպես, սուրճ խմես քո ընկերների հետ, վայելես քո ընկերներին, քո ընտանիքին, քո երեխաներին, քո աշխատանքն ես գուցե շատ սիրում ու վայելում ես։ Այո, ամեն բարի բան ինչ որ Աստված տվել է մեզ, դա երկնքից է, ամեն բարի բան, որը մենք վայելում ենք եւ փառք ենք տալիս նրան։ Բայց հարցն այն է, արդյոք այն ամեն ինչով, ինչը որ դու ուրախանում ու վայելում ես, արդյոք դրանցից առավել ամեն օր դու վայելում ես Աստծուն։ Արդյոք ամեն բան ինչ որ կա քո շուրջը, դրանցից առավել դու հաճույք ես ապրում Աստծո հետ շփվելով։ Եվ արդյոք սա ամենօրյա քո փափագն ու փնտրտուքն է այս կյանքում։ Ճշմարիտ հավատքը պարտականություն չէ։ Այն քո սրտի փափագի հարցն է։ Որտեղ է քո սիրտը փնտրում բավարարում, ուրախություն եւ հաճություն։ Սա է հավատքի կյանքը, ուղղված առ Աստված։ Եթե խոսենք մեղքի հանդեպ ունեցած քո ցանկություններից, երբ Տերը դառնում է քո սրտի հաճությունն ու բավարարումը, մեղքը դառնում է անցանկալի եւ կորցնում է իր ազդեցության ուժը։ Որովհետեւ դու լցված ու բավարարված ես Աստծով։ Քո սիրտը լցված է, քո սրտի բաժակը լցված է իրենով։ Երբ որ դու փնտրում ես բավարարում երկրավոր բաների մեջ, չունենալով բավարարում, մեղքի առաջարկած հաճույքները դառնում են քեզ համար գրավիչ եւ դու տրվում ես դրանց։ Որովհետեւ քո ամենօրյա քո բաժակը դատարկ է հոգում։
Ինչպես մենք ամեն օր ֆիզիկական սնունդ ենք ուտում, մեր հոգին էլ կարիք ունի հոգևոր սնունդի։ Եթե դու ամեն օր քո բաժակը լցնես Քրիստոսով, նրան վայելես, իր ներկայությունը վայելես, այլևս մեղքը չի կարող ազդել քո վրա եւ լցնել իր առաջարկած հաճույքները այս աշխարհի քո բաժակի մեջ։ Ինչպես մարդ հաղթարի մեղքի գայթակղությունները, մարդ չի կարող ինքն իրեն զսպել ու կառավարել։ Դու չես կարող քեզ այնպես կառավարել, որ դու հեռու մնաս մեղքից, որովհետև այն ինչ քո սրտում լինի, դա դուրս է գալու, դա վերածվելու է գործողության։ Աստվածաշունչում մենք շատ ենք կարդում դրա մասին։ Մարդ խոսում է իր սրտի ավելցուկից, Հիսուս ասաց, սրտից չեն արդյոք դուրս գալիս չարություններ, պոռնկություններ եւ այլ, սրտից է դուրս գալիս։ Բուժիր արմատը եւ պտուղը բարի կլինի։ Մարդ մեղք է գործում ոչ թե նրա համար, որովհետեւ իր վրա պարտականություն է դրված։ Ոչ, նա գործում է, որովհետեւ հաճելի է իրեն։ Դրա համար է մեղք գործում։ Դրա համար է մարդ գնում մեղքի հետևից։ Դրա համար այստեղ արմատական հարց է, սրտի հարց է։ Սրտի փոփոխության առաջին գործողությունը Տերն է անում։ Նա է փոխում քո սիրտը։ Դրա համար մենք պետք է աղոթքի մեջ ենք շարունակ, որ Տերը մեր սրտում գործի ամեն օր։ Բայց քո դերը նաև սիրտը դեպի Տերը տանելն է, սիրտը դեպի Տերը ուղղելն է։ Քո դերը ամեն օր Տիրոջը փնտրելն է ու նրանից բավարարում ստանալն է, նրանով ուրախանալն է, նրանով հաճենալն է։ Սա քո դերն է նաև։ Որտեղ Տերը լցնելու է քո սիրտը, պաշտպանելու է քո սիրտը եւ տալու է հագեցում իր խոսքով ու իր ներկայությամբ։ Կենաց ճամփան, կյանքի ճամփան ո՞րն է։ Երբ որ դու Տիրոջ ներկայության մեջ ես, դու ուրախանում ես նրանով ու դու հաճույք ու վայելք ես ապրում նրանով, սա է կյանքի ճանապարհը։ Սաղմոս առաջին գլխում 1-2 համարներում տեսնում ենք, որ ասում է երանելի այն մարդը, ով օր ու գիշեր Աստծո խոսքին է նայում, մտորում եւ Աստծո խոսքով է հաճենում։ Այնտեղ նույնպես կա այս բառը հաճույք է ապրում։ Եվ քո հաճույքը ամեն օր Աստծո խոսքի մեջ է։ Աստծո հարաբերությունը հենց Աստծո խոսքի մեջ լինելն է։ Աղոթքի մեջ լինելն է։ Երբ որ դու ամեն օր փնտրում ես իր երեսը, իրենից հագեցում ստանաս։ Իրենով լցես ու քո բաժակը լցնես իրենով։ Առաջին կարևոր ճշմարտությունը հաղթանակ մեղքի հանդեպ հնարավոր է այն դեպքում, երբ քո հաճությունը Տիրոջ հետ շփումն է։ Եվ Տերն է քո ուրախությունը եւ հաճությունը։ Եվ Քրիստոսի ծնունդի բարի լուրը հենց նրա համար է, որ դու հաշտվելով Աստծո հետ Քրիստոս դառնա քո կյանքի բավարարումը։ Քրիստոս ծնվեց, որ քո մեջ ապրի ու քեզ տա իր ուրախությունը եւ քեզ տա վայելք իրենով։ Սա է սուրբ ծնունդը։ Երկրորդ ճշմարտությունը կարևոր։ Աստված մեծագույնս կփառավորվի քո կյանքում եւ դու բավականություն ու հաճություն ստանաս իրենով։ Աստված կփառավորվի քո կյանքում, երբ որ դու իրենով ես ուրախանում, իրեն ես վայելում։ Գիտեք ինչու՞։ Որովհետեւ մարդ ամենաշատը խոսում է նրա մասին, ինչով նա ուրախանում է, ինչը որ իրեն հաճելի է, այդպես չէ։
Նա գովերքում է այն ամենը, ինչը իրեն ուրախացնում է, հաճելի է։ Մարդիկ գովերքում են ինչ։ Իրենց սիրված դերասանին, իրենց սիրված ֆուտբոլիստին, իրենց սիրված աշխատանքը, իրենց սիրված մարդկանց, իրենց սիրած խաղը։ Մարդիկ դրանց մասին են խոսում։ Մարդիկ դրանցով են ուրախանում։ Մարդիկ դրանցով են հաճույք ապրում։ Այնինչ իրենց ուրախություն եւ հաճություն է տալիս։ Այնինչ որ կա իրենց սրտում, դա դառնում է իրենց թեման, խոսալու, գովերքելու, գովազդելու, պատմելու։ Եթե դու որը մեկին ասես, ինձ հաճելի է քեզ հետ շփվել, դու ում ես բարձրացնում, դու ում արժեքն ես ցույց տալիս, այն դիմացինի, չէ՞։ Եթե ասում ես ուզում եմ քո հետ շփվեմ, ընկերություն անեմ, դու այդ մարդու արժեքն ես բարձրացնում։ Դու ցույց ես տալիս, որ այդ մարդը բարձր արժեք ունի քեզ համար։ Եթե դու ուզում ես Քրիստոսի հետ շփվես, նշանակում է նա դու հասկացել ես նրա արժեքի մեծությունը։ Դու հասկացել ես։ Նմանապես երբ որ քո սրտի հաճությունը Տերն է, դու նրան ես վայելում ամեն օր, քո խոսքի թեման Տերն է լինելու։ Դու նրան մասին ես պատմելու։ Դու նրան ես գովերքելու։ Որտեղ քո իմաստը, քո սրտին դու ուրախանում ես նրանով։ Այսօր ճանապարհին գալուց մեր սիրի քրոջ հետ ես շատ ուրախանում եմ, որ նա պատմում էր Աստծո վկայությունը իր կյանքում։ Շատ պրակտիկ ավետարանչություններ ինքը ցույց տալիս, ինչպես իր կյանքում Աստծո հրաշքները, Աստծո գործերը, մարդկանց պատմում է, վկայում է, ինչու, որովհետև նրա թեման դա է, նրա կյանքի թեման Քրիստոսն է, նրա ուրախության թեման Քրիստոսն է, նրա հաճույքը, հաճությունը, վայելքը բավարարում է Քրիստոսի հետ է, և նրա թեման դա է լինելու։ Եվ քրիստոնյան արդեն ժամանակ չի ունենա ուրիշներից խոսել, ուրիշներին քննադատել, ուրիշներին ցածրացնել, ուրիշների մասին բամբասել, ուրիշների կյանքի մեջ մտնել։ Ինչու՞ համար է քրիստոնյան այդ հազարումի թեմաներ վերցնում իր շուրթերը, իր մտորումների մեջ, որովհետև ամեն օր նա չի հագենում Քրիստոսով, նա չի շփվում, չի լցվում նրանով։ Նա չի տեսնում խոսքի ճոխությունը, նա չի զարմանում այս հավերժ ճոխություններով։ Եվ դրա համար դրան մասին չի խոսում։ Քնած մարդիկ արթնացեք։ Ով արթուն եք, ովքերին արթնացրեք։ Սաղմոս 135:3 Սաղմոս 135:3 Տեսեք, օրհնեցեք Տիրոջը, քանի որ Տերը բարի է, փառաբանություններ երգեցեք նրա անվանը, քանի որ դա քաղցր է։ Փառաբանություններ երգեք Տիրոջը, ինչու՞։ Այն քաղցր է, նույն բառը, հաճելի է։ Եբրայերեն նույն բառը, հաճելի է այն։ Դրա համար փառաբանեցեք Տիրոջը։ Քո փառաբանությունը, քո անկեղծ փառաբանությունը կապված է քո սրտի հետ։ Եթե սրտումը չկա հաճություն Քրիստոսով, չկա կենդանի փառաբանություն։ Չկա կենդանի գովերքություն, չկա վայելք, երբ որ դու փառաբանես առանց վայելքի, առանց սրտանց գիտակցության նրան գոհություն գովերքելու, մատուցելու, նշանակում է, որ չես հաճենում նրանով, դու քո հոգին նրանով չի ուրախանում, չի շփվում, չի վայելում։ Գրված է նրանք ինձ շուրթերով են փառաբանում, ոչ թե սրտով։ Եվ սրտում չունես գիտակցված փառաբանություն ու գովերքություն ուղղված Աստծուն, ուրեմն սրտումդ խնդիր ունես։ Սիրտդ կապված է աշխարհին, դու վայելում ես այն, ինչ որ այս աշխարհում է։ Դու ուրախանում ես այն ամենով, ինչ որ այս աշխարհն է քեզ տալիս։
այն զբաղմունքները, այն ֆիլմերը, այն հաճույքները, այն ամեն ինչը դու կարող ես հաճենալ, բայց ոչ Քրիստոսով։ Եվ այդտեղ է քո սրտի խնդիրը։ Այստեղ մեր ինքնակնության նշանները, որ պետք է հասկանանք մեր սիրտը ու մեր արմատը բուժենք, արմատի մասին մտածենք, որպեսզի գիտակցելով հեռանանք աշխարհային սիրուց, աշխարհի հանդեպ սիրուց, ինչպես Հովհաննես Առաքյալն ասում։ Այստեղ միայն կարող է քեզ մոտ լինել արթնություն, ու դրա կարիքը մենք բոլորս ունենք։ Այստեղ է արթնությունը։ Ինչն է քո սրտի ուրախությունը եւ հաճությունը ամեն օր։ Վերադառնանք Ղուկասի ավետարան եւ տեսնենք ինչ տեղ ունեցավ այս հովիվների կյանքի օրինակի մեջ։ Ղուկաս 2-րդ գլուխ։ Ուրեմն մենք տեսնում ենք հրեշտակները երևացին նրանց եւ նշան տվեցին։ Ձեզ համար նշան կլինի, մանուկի կգտնեք խանձարուրով պատված եւ մսուրում պարկած։ Սա այնպիսի մի նշան էր, որ երբևէ չէր եղել։ Պատկերացնում եք, մեկը ծնվի եւ դվեն կենդանի կերամանի մեջ։ Մարդու լսածից, տեսածից վեր բան է։ Եվ սա որպես նշան եղավ, որ այս հովիվները գնան, տեսնեն ու հասկանան ում մասին են հրեշտակները այսպես բարելուր բերում։ Ու այս նշանը եղավ ֆիզիկական նշան, որ նրանց հավատքը արթնանա եւ երկնային նշան։ Հրեշտակների փառավոր մի խումբ եկար եւ օրհնում էր Աստծուն, փառաբանում էր եւ ասելով 14-րդ համարը. բարձունքներում Աստծուն փառք, երկրի վրա խաղաղություն, մարդկանց մեջ հաճություն։ Հետաքրքիր այստեղ հաճություն բառը հունարենում կամք բառն։ Կամք։ Նշանակում է մարդկանց մեջ խաղաղություն եւ կամք։ Ում կամքը։ Աստծո կամքը։ Որտեղ որ Աստծո կամքն է, այնտեղ լինելու խաղաղություն։ Եվ Քրիստոս ծնվեց եկավ աշխարհ, որպեսզի Աստծո կամքը իրականացնի մեր կյանքերում եւ որպեսզի իր խաղաղությունը դնի մեր մեջ։ Իր խաղաղությունը դնի մեր մեջ։ Եվ երբ հրեշտակները նրանցից հեռացան, 15-րդ համարը, հովիվներն ասացին. եկեք գնանք մինչև Բեթլեհեմ եւ տեսնենք այս պատահածը, որ Տիրոջից իմացանք։ Նրանք զարմացած էին, նրանք արդեն պատրաստ էին թողնել այդ ամեն հոտերը գիշերով։ Ում հույսին էին թողնում։ Արդեն նրանց համար կարևոր չէր։ Նրանց համար առաջնային եւ ամենակարևոր հարցը դարձավ Աստծո պատգամը, Աստծո տեսիլքը, Աստծո հայտնությունը։ Այս ինչ էր։ Այս ինչ ավետիս է, այս ինչ ուրախության լուր է, այս ինչ խաղաղություն է, մենք եկեք գնանք եւ տեսնենք։ Եվ այս մանուկը դարձավ նրանց համար առաջնային մեկը։ Նրանք շտապելով եկան, շտապելով։ Տեսնում եք նրանց սրտում ինչ է տեղ ունենում։ Եկան եւ երբ մանկանը տեսան մսուրի մեջ, 17-ը, նրանք ամենուրեք տարածեցին այն խոսքերը, որ իրենց ասվել էր այդ մանկան մասին։ Ինչ-որ մեկը նրանց ասել է գնացեք տարածեք խոսքերը։ Ինչ-որ մեկը ասել է գնացեք պատմեք մանկան մասին։ Ոչ։ Պարզապես այդ մանուկը դարձավ իրենց սրտի ուրախությունը։ Աստծո բարի լուրը նրանք հասկացան ու ընդունեցին։ Աստծո փառքը տեսան։ Նրանց կյանքում տեղ ունեցավ փոփոխություն, որովհետև նրանք տեսան ու հավատացին այն լուրին, որ լսեցին, եւ նրանք սկսեցին խոսել դրա մասին։ Ինչու՞։ Սիրտն էր փոխվել։
սրտի ուրախության թեման էր փոխվել։ Նրանց հաճույքն էր դարձել այդ բարի լուրը, այդ մանուկը, Աստծո գործերը։ Դրա համար նրանք սկսեցին խոսել։ Եվ 20-րդ համարն ենք։ Հովիվները վերադարձան, փառաբանելով և օրհնելով Աստծուն։ Բոլոր այն բաների համար, որ լսեցին ու տեսան, ինչպես որ իրենց ասվել էր։ Տեսնում եք փառաբանությունը որտեղ է ծնվում։ Նրանք սկսեցին փառաբանել և օրհնել Աստծուն։ Նրանց սրտում ծնվեց անկեղծ փառաբանություն, գիտակցությունից ծնված, ճանաչողությունից ծնված, որտեղ նրանք ճանաչեցին Աստծուն։ Նրանք հասկացան, որ սա այն խոստացված թագավորն է, Աստված ինքն է, նույն Աստվածը, որ իրենց խոսում էր 5 տակարանում, նույն Յահվե Աստված, նույն Ադոնայ, Էլոհիմ, նույն Աստված եկավ երկիր, մարմին առավ, որպեսզի հայտնվի մարդկանց։ Եվ բոլոր լսողները զարմանում էին այն բաների վրա, որ հովիվները պատմեցին իրենց 18-ը։ Տեսնում եք, նրանց կյանքը դարձավ ազդեցիկ մարդկանց վրա։ Մարդիկ զարմանում էին, այսինչ տեղ ունեցավ այս մարդկանց հետ, այսինչ փոփոխություն կյանքի, այսինչ ուրախություն, Տիրոջ այցելություններ։ Տերը նրանց սրտում մտավ։ Տերը դարձավ նրանց կյանքի իմաստը, ուրախության իմաստը և հաճության իմաստը։ Նրանք սկսեցին վայելել Աստծուն։ Ինչ է մեզ համար այսօր Սուրբ Ծնունդի Նոր տարին։ Մենք ինչ մտքով, ինչ սպասումներով ենք գալիս և այս տոները ինչ են մեզ համար։ Արդյոք մենք փնտրում ենք ավելի ճանաչենք Քրիստոսին։ Արդյոք մենք փնտրում ենք ավելի մտածենք իր փառավոր ծնունդի մասին, իր փառավոր գործերի մասին, իր մեծ շնորհքի մասին։ Որքան դու մտածես Աստծո ով լինելու մասին, իր մեծության, իր արդարության, իր սիրո, այնքան դու լցվելու ես նրան, այնքան դու շփվելու ես նրա հետ։ Դրա համար այս Սուրբ Ծնունդ թող լինի մեզ համար առիթ, որ մենք ավելի մոտենանք Քրիստոսին, փնտրենք հարաբերությունների վերականգնում, ճանաչենք մեր սիրտը, մեր սրտի խնդիրը ու հասկանանք արդյոք ես վայելում եմ Քրիստոսը սրտանց, որտեղ այդտեղից քո կյանքն է փոխվելու։ Աղոթենք։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս, փառավորում ու մեծարում ենք քեզ Տեր, որ դու հավիտենական Աստված լինելով, փառքերի մեջ բնակվողը, եկար աշխարհ, մեզ նման մեկը դարձար, մեզ նման աղքատացար, որպեսզի մեզ բարձրացնես։ Շնորհակալ ենք, որ մեզ պատիվ ես արել, որ կարող ենք քո մասին լսել, ճանաչել։ Շնորհակալ ենք, որ պատիվ ես արել, որ մեր մեջ ես բնակվում ու մեր սրտում դու գործում ես, մեր սրտում վկայում ես, մեր սրտում տալիս ես բավարարում, հագեցում, իմաստ, ուրախություն ու խաղաղություն։ Մենք ուզում ենք քեզ վայելել, Տեր Հիսուս։ Մենք ուզում ենք հրաժարվել աշխարհի սիրույց, աշխարհի առաջարկածից, մեղքի առաջարկածից, զանազան զբաղմունքներից ու հոգսերից։ Վերականգնի մեր սերը քո հանդեպ, Տեր Հիսուս։ Որպեսզի մենք ամեն օր փնտրենք քեզ հետ շփում ու հաղորդակցություն։ Որպեսզի մենք ամեն օր քեզ վայելենք, քո ճոխությունը տեսնենք, քեզանով հաճենանք ու ուրախանանք, որպեսզի մեր կյանքերը փոխվեն, որպեսզի մեր գործերը փոխվեն, որպեսզի մեր նպատակները փոխվեն։
որպեսզի մենք քեզ նմանվենք, Տեր Հիսուս։ Թող մեր կյանքը դառնա վկայություն, ինչպես այս հովիվների կյանքը շատերի համար, որ ոչ թե ձևական լինի մեր գործերն ու ավետարանչությունը, այլ այն լինի մեր սրտից, փոխված կյանքից, փառաբանություն ծնված սրտից, Տեր Աստված։ Որպեսզի մարդիկ տեսնելով մեր կյանքերն ու գործերը քեզ փառաբանեն։ Շնորհակալ ենք այս անցնող տարվա համար, որ դու նորից ողորմեցիր մեզ, նորից հոգացիր մեր բոլոր կարիքները։ Դու տվեցիր ավելին, քան մենք կարիք ունեինք, քան մենք արժանի էինք։ Ու թող որ մենք էլ ունենք սիրտ տալու քեզ մարդկանց, տալու քո խոսքը մարդկանց եւ տալու այն, ինչ որ դու ես մեզ տվել, Հայր։ Աղոթում ենք հիվանդների համար, մեր եկեղեցու երեխաների համար, որ դու այցելես, օրնես, բժշկես, Դավիթ եղբորից ընտանիքի համար ենք աղոթում, այցելես, զորացնես, բժշկես ու առաջնորդես, Տեր Աստված։ Աղոթում ենք մեր Հովնան եղբոր համար, իր ընտանիքի համար, հատկապես նրա երեխայի համար, որ պետք է վիրահատություն լինի։ Աղաչում ենք ամեն ընթացքը վերցնես քո ձեռքերի մեջ, դու փառավորվես քո գործերը ցույց տալով, թող քո փառքը երևա նրանց միջոցով նաև։ Քեզ ենք սիրուն, Տեր Հիսուս, քեզ ենք վայելում այսօր։ Ուզում ենք ամեն օր վայելել, ամեն օր քեզնով լցվել, օգնիր մեզ հրաժարվելու մեր եսից, հրաժարվելու աշխարհի առաջարկածներից ու քո հետևից գալու ամեն օր, որտեվ դու ես կյանքի լավագույն բաժինը, դու ես ամեն ինչից վեր ու ամեն ինչից գեղեցիկը, թող մենք ճանաչենք քո գեղեցկությունը։ Հիսուսի սուրբ եւ պատվական անունով ենք աղոթում, որ փառավորվի Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Ամեն։